տեսնենք։ Սամուելիզն վելուց մի քանի տարի առաջ Պաղեստինի մի փոքրի քաղաքում Աննա անունով Միկին էր ապրում իր ամուսնու Եղկանայի հետ։ Աննան շատ էր սիրում իր ամուսուն, բայց իր կյանքում շարունակ ինչ-որ բան էր պակասում։ Աննան շատ էր ուզում զավակ ունենալ։ Այն ժամանակ եւ այն տեղերում, որտեղ Աննան բնակվում էր, կանանց համար ամոթ էր զավակ չունենալը, եւ Աննան շատ էր տխրում, որ նա զավակ չունի։ Տարվա տոնական օրերին Աննան եւ իր ամուսինը ճանապարհորդեցին Սելով։ Այնտեղ նրանք պաշտեցին Աստուն եւ մյուս հավատացյալների հետ մասնակցեցին տոնական ճաշկերույթին։ Սակայն Աննան այնքան տխուր էր, որ ոչինչ ուտել չցանկացավ։ Նա ներողություն խնդրեց մեկնելու համար եւ գնաց խորան աղոթելու։ Տաճարում Աննան աղաղակեց սիրոջը իր դժվարության մասին։ Նա բարձրաձայն չէր աղոթում, սակայն իր շրթունքները շարժվում էին եւ աչքերից արցունքներ էին հոսում։ Նա խնդրեց Աստծուն, որ իրեն զավակ պարգևի, այնուհետև խոստացավ, որ այդ որդուն կնվիրի Աստծուն, որպեսզի նա իր կյանքի բոլոր օրերում Աստծուն ծառայի։ Երբ Աննան լալիս էր եւ աղոթում, հեղի անունով իր մեծահասակ հրեա քահանա խորանի դռան մոտ նստած նրան էր նայում։ Նա տեսավ, որ Աննայի շրթունքները շարժվում էին, բայց չկարողացավ լսել նրա խոսքերը։ Քահանան կարծես թե Աննան հարբած է եւ հանդիմանեց նրան։ «Ես բոլորովին չեմ խմել», ասաց Աննան։ «Ես շատ տխուր էի եւ եկա Աստծո հետ խոսելու»։ «Գնա խաղաղության», պատասխանեց հեղի քահանան, «թող Աստված քեզ տա այն, ինչ խնդրեցիր իրենից»։ Աննան խորանից հեռացավ թեթևացած եւ այլևս տխուր չէր։ Նրա սիրտը ուրախությամբ էր լցված, քանի որ ինքը հավատում էր, որ Աստված լսեց եւ պատասխանեց իր աղոթքին։ Այդ դեպքից հետո 1 տարի անց կրկին Սելով գնալու ժամանակն էր, սակայն այս անգամ Աննան չկարողացավ գնալ, քանի որ ինքը արդեն նորածին որդի ուներ եւ պետք է խնամք տաներ նրա համար։ Աստված պատասխանել էր Աննայի աղոթքը եւ նրան որդի էր պարգևել։ Աննան երեխայի անունը Սամուել էր դրել, որը նշանակում է Աստծուց խնդրված։ Սամուելի անունը միշտ հիշեցնելու էր, թե ինչպես է Աստված լսում աղոթքները եւ պատասխանում։ Փոքր տարիքից ի վեր Աննան Սամուելին պատմում էր Աստծո մասին։ Աննան հավանաբար Սամուելին պատմում էր, թե ինչպես Աստծո զավակ խնդրեց եւ խոստացավ այդ զավակին Աստծուն կնվիրի։ Ի վերջո եկավ ժամանակը խոստումը կատարելու։ Աննան փոքրիկ Սամուելին տարասելով եւ գնաց հեղի քահանայի մոտ։ Աննան հեղի քահանային հիշեցրեց, որ ինքը այն աղոթող կինն է եւ որ Աստված լսել է նրա աղոթքը եւ պատասխանել է եւ որ ինքը այսօր եկել է իր խոստումը կատարելու։ Հարկավ հեղի համար մեծ ուրախություն էր տեսնել փոքրիկ Սամուելին, որը հնազանդորեն ծառայում էր իրեն։ Հեղի երկու որդիները Ոխնի եւ Փենեսը նույնպես խորանի մեջ ծառայում էին Աստծուն, բայց Աստվածաշունչն ասում է, որ նրանք շատ վատն էին եւ տիրոջը չէին ճանաչում։ Աստված խիստ կանոններ ուներ, որոնց պետք է հնազանդվեին խորանի ծառայողները։ Ոխնի եւ Փենեսը գիտեին այդ կանոնները, բայց չէին կատարում։ Նրանք ուշադրություն չէին դարձնում, երբ իրենց հայրը ասում էր, թե նրանք Աստծո դեմ մեղք են գործում։ «Դու նույնպես մեղք ես գործել Աստծո դեմ», Աստվածաշունչն ասում է, «բոլորը մեղք գործեցին», այսինքն դու նույնպես։ Մեղք գործել չի նշանակում միայն սխալ բաներ անել, մեղք գործել նշանակում է չանել այն, ինչ ճիշտ է։ Երբ դու բայի չես քո եղբոր հանդեպ կամ չես հարգում ծնողներին կամ չես սիրում ուրիշներին, քո անձիպես դու մեղք ես գործում»։ Աստվածաշունչն ասում է, «ան որ բարի գործել գիտի և չի անում, մեղք է գործում»։ Աստված ասում է, որ դու պետք է պատժվես քո մեղքերի համար, իսկ պատիժը Աստծուց հավիտենապես բաժանումն է դժոխքում։ Աստված ստեղծել է երկինքն ու երկիրը, նա Սուրբ է եւ ատում է մեղքը, բայց նա քեզ այնքան է սիրում, որ քո մեղքերի ներման համար մի միջոց է պատրաստել։ Հեղեի որդիները մեղք էին գործել Աստծո դեմ, բայց ուշադրություն չէին դարձնում իրենց օր նախազգուշացումներին, եւ հարկավ հեղին շատ էր քաջալելվում, տեսնելով Սամուելին, որը խոնարհաբար ծառայում էր իրեն։ Հավանաբար հեղին ժամերով սովորեցնում էր Սամուելին Աստծո մասին եւ բացատրում խորանի բոլոր սքանչելիքները։ Տարին մեկ անգամ Սամուելի մայրը գալիս էր Սելով որդուն այցելելու։ Նա ամեն անգամ Սամուելի համար մի նոր զգեստ էր բերում, որը ինքն էր կարում։ Իհարկե Աննան հաճախ էր աղոթում որդու համար, որպեսզի նա չնամանվեր հեղեի տղաներին, այլ լսեր Աստծուն եւ հնազանդվեր նրան։ Մի գիշեր Սամուելն իր անկողնում պառկած նայում էր լամպի թրթրացող լույսին, որը գիշեր ցերեկ վառվում է, եւ միգուցե Սամուելի աչքերն արդեն սկսում էին փակվել, երբ նա հանկարծ լսեց մի ձայն, որը կանչում էր. «Սամուել»։ Անկողնուց արագ վեր կենալով Սամուելը վազեց հեղեի մոտ։ «Ահա ես», ասաց նա։ «Դու ինձ կանչեցիր»։ «Ոչ, Սամուել», պատասխանեց հեղին։ «Ես քեզ չեմ կանչել, գնա քնի»։
Սամուելը վերադարձավ ու նորից պարկել։ Փորձեց քնել, բայց շատ չանցած կրկին նույն ձայնը լսվեց։ Սամուել, Սամուելը անկողնուց վարձ հատկեց եւ վազաց հեղի քահանայի մոտ։ «Ահա ես», ասաց նա, «դու ինձ կանչեցիր»։ Թերևս հեղին շատ զարմացավ։ «Ոչ որցից, ես քեզ չեմ կանչել»,» ասաց նա, «գնա քնիր»։ Սամուելը խոնարհաբար վերադարձավ ու նորից անկողին մտավ։ Սամուել, երրորդ անգամ լսվեց այդ ձայնը։ Սամուելը վեր կացավ ու գնաց հեղին մոտ։ «Ահա ես», ասաց նա, «ես լսեցի, որ ինձ կանչում էիր»։ Հեղին իսկապես մտահոգվեց։ Նա հասկացավ, թե այդ ում ձայնն էր։ «Դա Աստված էր»։ «Վերադարձիր ու նորից պարկեր անկողինդ»,» ասաց նա Սամուելին։ Եվ խորհուրդ տվեց. «Եթե մեկ անգամ էլ լսես այդ ձայնը, ասա Աստծուն, որ նախոսի, քանի որ դու լսում ես»։ Հեղի քահանան գիտեր, թե որքան կարևոր է Սամուելի համար, որպեսզի նա լսի Աստծո ձայնը։ Եթե դու հավատացել ես Տեր Հիսուսին որպես Քրիստոսիչը, ապա պետք է լսես Աստծուն և հնազանդվես։ Աստվածաշնչյան ժամանակներում Աստված մարդկանց հետ խոսում էր իր լեզվով, որպեսզի լսեին։ Մեր օրերում Աստված մեզ հետ խոսում է իր խոսքի, Աստվածաշնչի միջոցով։ Շատ հավատացյալներ, երեխաներ և նույնիսկ մեծ մարդիկ ժամանակ չեն տրամադրում Աստծո խոսքը կարդալու համար և թույլ չեն տալիս, որպեսզի Աստված իրենց սրտերի հետ խոսի։ Եթե դու ժամանակ չես տրամադրում Աստվածաշունչը կարդալու համար, ապա ինչպես պետք է իմանաս, թե Աստված քեզ ինչ է պատվիրում, կամ ինչպես կարող ես հնազանդվել Աստծուն, եթե նրա ձայնը չես լսում։ Մեր այսօրվա ոսկեղեն համարն ասում է. Խոսքը կատարելու համար դու պետք է ամեն օր ժամանակ տրամադրես Աստվածաշունչը կարդալու համար, դու պետք է լսես Աստծուն և հնազանդվես նրան։ Հեղին գիտեր, թե որքան կարևոր էր, որ Սամուելը լսեր Աստծուն և հնազանդվեր, և նա Սամուելին ուղարկեց իր սենյակ, որպեսզի նա հենց այդ աներ։ Սամուելն անկողնում պառկած սպասում էր, իր ամբողջ մարմինը լարված էր, իր աչքերը գիշերվա խավարին սևեռած նա սպասում էր, և վերջապես լսվեց այդ ձայնը. «Սամուել»։ Սա այն պահն էր, որին Սամուելը շատ երկար էր սպասել։ Նա գիտեր, թե ինչպես պետք է պատասխանել այդ կանչին, և հավանաբար դողդողացող ձայնով Սամուելը պատասխանեց. «Խոսիր, քանի որ քո ծառան լսում է»։ Ապա Տերը խոսեց Սամուելի հետ։ Նա Սամուելին ասաց, որ պետք է պատժի հեղի որդիներին իրենց մեղավոր գործերի համար, ինչպես նաև հեղին, քանի որ նա նրանց լավ չի դաստիարակել։ Թեև մի հիանալի փորձառություն էր Աստծո ձայնը լսելը, բայց այդ խոսքերը շատ ծանր էին, ինչպես պետք է Սամուելը հեղին Աստծո պատգամը հայտներ, այդպես էլ ողջ գիշեր Սամուելը չկարողացավ քնել։ Հաջորդ օրը Սամուելը բացեց խորանի դռները և անցավ իր ամենօրյա գործին։ Երբ հեղի քահանան կանչեց Սամուելին և հարցրեց, թե Աստված իրեն ինչ ասաց, հավանաբար Սամուելի սիրտը տրոփում էր, նա ինչպես պետք է հեղի քահանային Աստծո պատգամը հայտներ։ Նա շատ էր վախենում, բայց գիտեր, որ դա պետք է անի։ Բավարար չէր միայն Աստծո ձայնը լսելը, պետք է նաև հնազանդվել այդ ձայնին։ Եթե դու հավատացել ես Տեր Հիսուսին որպես քո Փրկիչը, ապա պետք է լսես Աստծուն և հնազանդվես։ Աստծուն լսել նշանակում է ամեն օր ժամանակ տրամադրել Աստվածաշունչը կարդալու համար և այդ խոսքի մասին մտածելու։ Միգուցե այդ խոսքի միջոցով Աստված ուզում էր քեզ որևէ պատվեր տալ, որպեսզի անեիր, կամ որևէ խոստում, որպեսզի հիշեիր, կամ այդ խոսքի միջոցով Աստված ուզում էր քո կյանքում ինչ-որ բան փոխել։ Դու պետք է լուր լսես և թույլ տաս, որպեսզի Աստված քո սրտի հետ խոսի։ Երբ կանգ առնես Աստծո խոսքը լսելու համար, այդ ժամանակ դու պետք է զիջես Աստծուն, մի կողմ դնես քո կամքը և Աստծո կամքը կատարես։ Սամուելը գիտեր, որ բավարար չէր միայն Աստծո ձայնը լսելը, անհրաժեշտ էր նրան հնազանդվել։ Եվ երբ հեղի քահանան հարցրեց Սամուելին, թե Աստված իրեն ինչ ասաց, Սամուելը ամեն ինչ պատմեց։ «Նա է Տերը», տխուր պատասխանեց հեղի քահանան, «թող նա անի այն, ինչ ճիշտ է համարում»։ Եվ թեպետ Սամուելին շատ դժվար էր այդ ամենը կատարել, բայց նա լսեց Աստծուն և հնազանդվեց։ Աստված գիտեր, որ Սամուելը վստահելի մարդ է, և այդ պատճառով էր Սամուելի համար մի հատուկ ծրագիր էր պատրաստել։ Քանի որ Սամուելը շարունակում էր Աստծուն լսել, Աստված նրան իր պատգամաբերը դարձրեց։ Այդ ժամանակից ի վեր Սամուելը Աստծո մարգարեն դարձավ, և երբ Սամուելը ժողովրդին Աստծո պատգամներից էր հայտնում, դա իրականություն էր դառնում։ Շուտով ողջ Իսրայելը իմացավ, որ Աստված Սամուելին ընտրել է իր պատգամաբերը լինելու։ Աստված Սամուելի միջոցով էր իր ժողովրդին հայտնելու, թե ինչպես պետք է իրեն հետևեին։ Եթե դու դեռ չես հավատացել Տեր Հիսուսին որպես քո Փրկչի, ապա այդ անելու միայն մեկ ճանապարհ կա։ Դու պետք է լսես Աստծո խոսքը և հավատաս Հիսուսին, որպեսզի հավիտենական կյանք ունենաս։ Աստվածաշունչն ասում է. «Անոր մտի կներ իմ խոսքին և կհավատաս ձիս ուղարկողին հավիտենական կյանքը ունի»։ Դու լսեցիր այս խոսքերը,
դու ընդունում ես, որ մեղք ես գործել Աստծո դեմ։ Եթե այո, ապա Աստված քո մեղքերի համար ներման մի միջոց է պատրաստել։ Նա ուղարկել է իր որդուն Հիսուս Քրիստոսին, որպեսզի խաչի վրա մեռնի քո մեղքերի համար և ապահարություն առնի մեռելներից։ Դու կուզես այսօր Տեր Հիսուսին հավատալ և ընդունել որպես այն միակի, որը կարող է ներել քո մեղքերը։ Եթե նրան հավատաս, դու ներում կստանաս քո մեղքերից և հավիտենապես կապրես երկնքում։ Եկեք միասին խոնարենք մեր գլուխներն ու փակենք մեր աչքերը։ Դե ինձ սիրելիներս, այժմ ձեր քնելու ժամանակն է։ Բարի գիշեր և բարի երազներ։Mi bajetir, mi bajetir.